Aleluia, aleluia. Kes vaile ortutyuna svats Sion, yev kes tantsinavot Yerusalem. Ais entertsuma arakats girkitsa. Anmit martusirta karot e khelatsi khorti, bats khelatsi martink ne ugum ir entatska. Irents khorti hapagum en haytnel nran, vor chen hargum irents khortakisterin. Khortere hastat en mnum khoemneri sptum, bats anzgam e chi hetevum nrants. Եվ չի ասում պատճառ բան, որ բարի լինի ընդհանուրի համար։ Իմաստունի խորհուրդը կյանքի ճանապարհ է, եւ մարդ դրանով դժոխքից փորշելով կփրկվի։ Տերը գործանում է ողակալների տները, բայց որբերի եւ այլիների սահմանը հաստատ է պահում։ Անիրավ խորհուրդը պիղծ է տիրոջ առջև, բայց սրբերի խոսքերը արգեշտ են։ Այս ընթերցումը Եսայու մարգարեությունից է։ Այն օրերը պիտի կանչեմ իմ ծառային, նրան պիտի արձնեմ քո պատմությանը, պիտի տամ նրան քո պսակն իր ճոխությամբ, քո հազարապետությունը նրա ձեռքը պիտի տամ, եւ թող նա հայր դառնա Երուսաղեմի եւ Հուդայի երկրի բնակիչների համար։ Դավթի բանալները պիտի տամ նրան, նա պիտի իշխի եւ ոչ ոք չի կարողանալու նրա հակառակ կանգնել։ Նրան իշխան պիտի կարգեմ հաստատուն մի տեղ, եւ թող նա բազմի իր հոր տան կարգի աթոռին։ Այս ընթերցումը Պետրոս Առաքյալի ընդհանրական նամակից է։ Ուրեմն աղաչում եմ երեցներին, ես էլ նույնպես լինելով երեց, եւ վկա Քրիստոսի չարչարանքների եւ մասնակից գալիք պարքի հայտության, արածեցրեք Աստծո այդ հոտը, որ ձեզ է հանձնված, վերակացու լինելով ոչ թե հակառակ ձեր կամքին, այլ հոժարական ըստ Աստծու, ոչ թե չարախնդության, այլ հոժարության, ոչ թե տիրելով նրանց, որ բաժին են ընկած ձեզ, այլ օրինակ լինելով հոտին, որպեսզի երբ հովապետը երևա, հարքի անթարան պսակ ընդունեք, նույնպես եւ դուք երիտասարդներ, հնազանդ եղեք ձերերին, բոլորդ միմյանց հանդեպ խոնարհություն ունեցեք, քանի որ Աստված հակառակ է անբարտավաններին, իսկ խոնարհներին տալիս է շնոր, խոնարհվեցեք Աստծո հզոր ձեռքի տակ, որպեսզի ժամանակին նա ձեզ բարձրացնի, ձեր բոլոր հոգսերը նրա վրա դրեցեք, որովհետև նա է, որ հոգում է ձեր մասին։ Ալելույա, ալելույա, Գովյո Երուսաղեմ ըստեր եւ օրդյաս Աստված քո Սիոն, ալելույա օրդի, հալելույա Jesus.
Իսուս եւ ասեց Մոսա. Գնացեք, պատմեցեք Սովանով, զոր լվակ եւ տեսեք, գույքն տեսանեն, կախն գնան, բոլորքն սրբիր, եւ խոլքն լսեն, եւ մեր յալքն հանեն, եւ աղքատն ավետարանեն, եւ երանյալ է որ ոչ գայթակեսես, եւ իդեմ նոտագն ասեն, սկսավ Իսուս ասեն, ըժովրդյանը նսովանես, զինջել եք տեսաներ անապատի, եղեք ընշաժում մի օմո, այլ զինջել եք տեսաներ, մարդի հանդերցս հապկության զարդարյալ, ավասիկ որս հապկունս զզգեցյալ են, իտունս թակավորացեն, այլ զինջել եք տեսաներ մարկարե, այո ասեմ ձեզ, եվ առավել եվ ըսկանս մարկարե, զինա եվ ասն զորո գրյալ է, ահա ես առաքեցի ձրեշտակին առաջի երեսածքոց, պատրաստեցս ճանապարհս քո առաջեցքոց, ամեն, ամեն ասեմ ձեզ, չէ հարության, ի ծնունդս կանաց մեծ կանս սովանես մգրտիչ, բայց փոքրիկ արքայության երկրից մեծ է կանս նա. Thank you.
Եվ կամսուր հոգին, եւ թե փոփոխելիք են կամ այլայլելիք, զայն դիսիսը նզով է, կատ ուի գե եւ առաքելական սուրբ եղեցի, իսկ մերեք, որովոր են սուրբ որորաշ բնսորիկյանց, երկիր պագանելով սրպոյելով ուշիայը մյոս պածության, որ եվ որ փոյ եվ որ խույն սրպոմ, այժմ երկիշ եվ ագիտյան սապտերի սապեր, Lord.